Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ։ Առաջին անգամ ես եւ Գարիկը Շանթի եթերից ձեզ ողջունում ենք։ Այո, բարելուս բոլորին, ես միանգամից ասեմ, մենք հյուրեր չենք, մենք այսուհետ ամեն չորեքշաբթի եւ ուրբաթ օրը կլինենք եթերում ձեզ հետ, մենք ասելով Գարիկ Պապոյանը եւ Հասմիկ Սարուխանյանը միշտ ամեն չորեքշաբթի ուրբաթ ձեզ կողջունեն։ Կփորձենք լավ տրամադրություն ձեզ հաղորդել, մենք էլ ձեզ հետ արթնանալ, որովհետև չթաքսեմ, մեզ համար մի քիչ բարդ է հիմա առավոտ շուտ արթնանալ եւ ընթացքում չհորանջել, դրա համար որ հորանջենք, խնդրում եղեք ներողամիտ։ Եվ մինչև շարունակելը, ես ուղղակի ասեմ, որ հիմա շատ հետաքրքիր edge ունենք, բոլորին հետաքրքիր, որովհետև այդ edge-ից միշտ տղամարդիկ իմանում են մեքենան լվան թե չլվան։ Իսկ կանայք բնականաբար տեղեկանում են լվացքը փռեն թե չփռեն այդ օրը։ Բոլորդ կռահեցիք, խոսքը եղանակի կանխատեսումների մասին է, եւ ըստ ավանդույթի Շանթի առավոտները, ինչքանով որ տեղյակ եմ, միշտ սկսվում են հենց եղանակի կանխատեսությամբ։ Այո, այո։ Այո, եւ այս հարցում մեզ կօգնի մեր շատ հարգելի գործընկեր Գագիկ Սուրենյանը, որ այս պահին կտեղեկացնի, թե ինչ եղանակ է սպասվում մեր քաղաքում եւ մեր գլխին եւ մեր վերևում, կարելի է այդպես ասել, գնացինք։ Առաջի օրվա եղանակի տեսությամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարի լույս։ Այսօր Հանրապետության տարածքի եղանակի կազմավորման վրա կազդեն երկու տարբեր օթերոթաբանական երևույթներ։ Լորին, Տավուշը եւ Սյունիքի մարզը կգտնվեն հյուսիս-արևելքից ներթափանցող ցուրտ օթային հոսանքների ազդեցության գոտում, իսկ Հանրապետության մյուս մարզերը հարավային տաքոթային հոսանքների ազդեցության գոտում։ Արդյունքում Լորիում, Տավուշում եւ Սյունիքում սպասվում է ջերմաստիճանի անկում 4-ից 6 աստիճանով, թույլ անձրև եւ մառախուղ։ Իսկ Հանրապետության մյուս շրջաններում կգերակշռի առանձնատեղումների եղանակ եւ օդի ջերմային ֆոնը էապես չի փոխվի։ Հիմա տեսնենք, թե ինչպիսի ջերմաստիճան է Հանրապետության մարզերում։ Տավուշի մարզում ժամանակ առ ժամանակ սպասվում է թույլ անձրև, լեռնային շրջաններում նաեւ մառախուղ։ Օդի ջերմաստիճան Իջևանում գիշերը սպասվում է 9-18, Դիլիջանում գիշերը 3-16 աստիճան տաքություն։ Ամպամած եւ մռայլ տեղումնառատ օր է սպասվում նաեւ Լոռու մարզում։ Վանաձորում գիշերը սպասվում է 1-15, Տաշիրում գիշերը 2-12 աստիճան տաքություն։ Իսկ Շիրակի մարզի լեռնային շրջաններում գիշերը շարունակում է բավականին սառը մնալ։ Աշոտկում գիշերը կգրանցվի 3 աստիճան ցուրտ, ցերեկը 14 աստիճան տաքություն, Գյումրիում գիշերը 2, ցերեկը 17 աստիճան տաքություն։ Ցուրտ գիշերը սպասվում նաև Արագածոտնի լեռնային գոտիներում։ Ապարան քաղաքում գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը 15 աստիճան տաքություն, իսկ Հանախա լեռնային գոտում բավականին տաք է։ Աշտարակում գիշերը սպասվում է 5, ցերեկը 20 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում գտիտվի անպամածության ավելացում, քամ ուժ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ, սակայն դեռևս էական տեղումներ չեն սպասվում։ Սևան քաղաքում գիշերը սպասվում է 5-15, Գավառում գիշերը 3-13 աստիճան տաքություն, Մարտունիում գիշերը 2-15 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզի Հրազդան քաղաքում գիշերը սպասվում է 0-16, Աբովյանում գիշերը 8-18 աստիճան տաքություն։ Հանրապետության ամենատաք շրջանը կլինի Արարատյան դաշտը։ Այստեղ առանձին հատվածներում ստվերում սպասվում է մինչև 25 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում գիշերը սպասվում է 5-6, 23-24, Արարատի մարզում գիշերը 5-6, 23-24 աստիճան տաքություն։ Տաք եղանակ կլինի նաև Վայոց ձորի հովտային գոտիներում, Եղեգնաձորում գիշերը սպասվում է 6-24, Ջերմուկում գիշերը 2 աստիճան ցուրտ, 3-15 աստիճան տաքություն։ Ցուրտ օթային հոսանքները կներթափանցեն նաև Սյունիքի մարզ, այստեղ գտիտվի անպամածության ավելացում, թույլ անձրև, լեռնային շրջաններում մառախուղ, իսկ առանձին հատվածներում մասնավորապես Սիսիանի գտիտվի քամուժ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը Մեղրիում գիշերը սպասվում է 9-20, Սիսիանում գիշերը 2-15, Գորիսում գիշերը 6-14, Կապանում գիշերը 7-19 աստիճան տաքություն։ Ստեփանակերտում գիշերը սպասվում է 12-18 աստիճան տաքություն։ Անդրադառնանք մայրաքաղաքին։ Առաջիկա 3 օրերին մայրաքաղաքում սպասվում է փոփոխական անպամածությամբ առանց էական տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կնվազի։ Հոկտեմբերի 17-ին գիշերը գրանցվի 8-23, հոկտեմբերի 18-ին գիշերը 8-21, հոկտեմբերի 19-ին ջերմաստիճանը էլ ավելի քիչնի, գիշերը սպասվում է 7-19 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր նախապատրաստել ենք այսքան, այժմ եթերը կշարունակեն իմ գործընկերները։ Ցանկանում եմ ձեզ բարձր տրամադրություն անկախ եղանակի փոփոխություններից։ Շնորհակալություն Գագիկ Սուրենյանին, զգացել եմ, որ եղանակի տեսությունը թափես վարող մարդիկ բոլորը ունեն սենց ոչ։ Այո, նկատել եմ,
Amen mec nu ni irvoge, cartea este. Vezi zerkiesca. Da, gesteri lezune, vor vor cartea moc nume gari. Coina este si ma hoselut, espes zerkero. Da, sa tascam, ma es vor espes lezune. Da, da, e ranaki jamanak sa e, e nevit pe mi banca. Ansen karac, e arhasarak, a martu trauma drucune, instrument sert capun e ranaki het, oina e ce am tăcut nu, mi-ai n-amarem silum, vor o fetev, spes miște mursume, e vinte germuțuna are vișogare, miște petken linum. Ziun ce silum? Pat că dați ruvo, ce tarori n-a ke, bați past, așa încă net sahnac ner da huc ner, e valen da inț ai levers ce tăcut cru. Zne martu că ba. Zne martu că neri tăge cele marten mi te sac, isk dori n-a. Ce iese le? Tăc e ranac. Tăc e arev, arev. Nu e nens concret un shock că cine se tăc cum arev nens se tăc cum. Shad guiner ce am sirim că an cum băieți for arev linuma hens se bine can guiner a sirim am. Iar for linuma an zre vod bam. Pastorul hamachohe. Chieli sirim an ce n-am. La veta crkire. Iev arhasara gîtna canere cartumen hargeli herustat tognel vor pet că mișt dracan litzkerov. Încât ches apahoves, miște dramadruțiune de barcer pahes, anca hneraniți vor mai cara voțean șut artnațel în gari, ches cod dem kits cumem vor, mi kits dăjvare să ai sol artnațel. Da, ești normal artnațel. Zgați fume. În ce să anum, orinac du, aravoțean e for artna numes, în ce oves apahovum colaf dramadruțiune, în ce ai tac chire. Asmicjan, irak, ես տենց կոնկրետ գաղտնիք չունեմ, որտեղ միշտ չի որ լավ դրամատուրգիա ունեմ, ես արտանանում։ Բայց աշխատում եմ, ես կարևորը որ արտանանում եմ, արդեն ուրախ եմ, որտեղ մի քիչ դժվար է շուտ արտանանալը, ուղղակի ես ունեմ այսպես մի բան, եթե ես դնեմ զարթուցիչը, ասենք ժամը 8-ի վրա, որպեսզի ես 8-ին արտանանամ, ես մինչև 8-ան ընդհանրապես արտանանում եմ, որ տեսնեմ հոչի զարթուցիչը զանգել, ես ասենք ստացվում որ չես գնում, ես հա ինչ որ բաց եմ թողել, ու տենց ամբողջ գիշեր տանջվում եմ, հասկանում ես, դրա համար ինձ համար մի քիչ բարդ է։ Նենց որ իմ լավ դրամատուրգությունը հիմա արդեն կախված է լինելու բարձբունի մասով քեզնից, որովհետև դու համարի առաջին մարդն ես, ու տենց դուրս որ ես տեսնում, նենց որ եթե լավ դրամատուրգություն չունեցա, դու ես մեղավորը։ Լավ, ես էլ նորից տեղեկացնեմ, որ այսուհետ շաբաթվա մեջ 2 օր, ամեն չորեքշաբթի եւ ուրբաթ, դուք ինձ եւ Գարիկին կտեսնեք եթերում, Շանթի առավոտվա եթերում եւ մենք ամեն ինչ կանենք, որպեսզի ձեր օրը դարձնենք դրական, լի հետաքրքիր անակնկալներով եւ տեղեկացնենք տարբեր հետաքրքիր նորությունների։ Այ օրինակ ինչ կասես այսօրվա մասին։ Վերջերս գիտնականները ինչ են հայտնաբերել սննդի հետ կապված գծականային մանը։ Օրինակ, այսպեսի բան, հետաքրքիր բան իմացա, այսինքն ու տարածված բան է, որ ընդհանրապես ուրախ մարդիկ ասում են, որ եւ երջանիկ մարդիկ երկար են ապրում։ Եվ դա ասում են, որ գիտնականներն են պարզել։ Այո, այսինքն ես կարծում եմ, որ եթե գիտնականները իրancs այդ պարզածից գոհ են ու երջանիկ են, իրանք էլ ավտոմատ երկար են ապրելու։ Բնականաբար։ Դե դժվար է իհարկե չբողոքել, դժվար է չհուսահատվել մեր օրերում, բայց ամեն դեպքում կարելի է աշխատել այդ ուղությամբ եւ ես համաձայն եմ, որովհետեւ եթե դու միշտ դժգոհում ես, բնականաբար քո ներսում անթատ նեգատիվ էներգիա է կուտակվում եւ դա բացասական է անդրադառնում քո երկարակյացության վրա։ Լավ, ինչեւե անցնենք առաջ, ասեմ, որ վերջերս գիտնականները նույնպես հայտնաբերել են, որ կանանց մոտ եւ առհասարակ մարդկանց մոտ, երբ որ 30 տարեկանը լրանում է, շատ ավելի դժվար է լինում ազատվել ավելորդ կիլոգրամներից եւ ճիշտ ֆիզիկական ֆորմա մայ մեջ մնալը։ Օրինակ դու ինչ ես անում, որպես Սպասում 30-ից լրանա։ Հա, դեռ չի լրացել, դու երջանիկ ես ասել։ Չէ, իրականում ես ավելորդ կիլոգրամ չունեմ։ Ես ունեմ պակաս կիլոգրամներ։ Ես գիտեմ, որ դու շատ սպորտային տղա ես եւ զբաղվում ես սպորտով։ Ես արդեն տարիներ եմ իրականում, հա դու ճիշտ ես լսել։ Մկանոտ ես ամեն դեպքում։ Սպորտով շատ եմ զբաղվում, ճիշտ գիտես, բայց ես դա չեմ անում կոնկրետ հենց առողջ ապրելակերպից ելնելով, սիրում եմ։ Իրոք ոչ թե ստիպված եմ, որովհետև լսել եմ, որ առողջ չեն լինում այդպես մարդիկ, սիրում եմ, աստվածա առողջությունը դրանից էլ գա, որովհետև եթե իրոք սպորտից առողջություն գա, ես լավ առողջ կլինեմ։ Շատ զբաղվում եմ, ի զբաղվել եմ, բայց կոնկրետ ոչ պրոֆեսիոնալ։ Չէ, դու չես զբաղվում սպորտով։ Ես զբաղվում եմ, շատ եմ սիրում ջրային սպորտաձևեր, կոնկրետ ակվաշեյպինգով զբաղվել եմ։ Վարդավառը կա այս դեպքում կապ չունի։ Վարդավառի ժամանակ վազել։ Այդ համարում է ջրային սպորտաձև։ Լավ, այդ մասին մենք եթերից հետո կխոսենք, այս պահին կցանկանայի, որպեսզի անդրադառնանք մի շատ հետաքրքիր էջին մեր հաղորդման, Խաչմերուկին։ Խաչմերուկին ես օրինակ Խաչմերուկի ինչով է ես պահին շատ օգտակար, թե որ դու առավոտ արտանում ես, պետք է գնաս գործի, դու պետք է իմանաս, որ ճանապարհներով գնաս, որպեսզի հասնես քո աշխատանքի վայրը, ճիշտ է, որտեղ հիմա խցանումները ինչ-որ շատ արդի են։
Aravotian jamerin, ef Yerekoyan vetsin. Zaman khashperuki shnoriv menk kphrkvenk inz tvume ev kimananq te vortegh en amenashat kentsrantsats khtsanumere. Այո, լավ, անցնենք առաջ եւ ես կցանկանայի ուրեմն մի բան կարդալ հիմա այս պահին եթերում, որը ինձ թվում է կանանց շատ կհետաքրքրի։ Ես լսեմ, բայց կարող ես լսել, կարող ես չլսել, խոսքը մազերի մասին է, վարսերի մասին է։ Այո, պարզվում է, որ ուրեմն այդ սաներվածքները, որոնք որ հիմա աղջիկները միշտ անում են իրենց վարսերի հետ, այդ պոչերը, հա, ձիգ կապված պոչիկները, այդ ջերմացնող ուլիներով, այդ ուլիներն մի ոպե, ուլինը Ունելիներով սանրվածքները կարող են վնասել մազերին։ Ունելի, ես էլ չգիտեի ճիշտ ասած, Գարիկ, այսօր առաջին անգամ իմացա, որ այդ ջերմացնող սարքերը կոչվում են ունելի։ Եվ պարզվում է, որ այդ ունելիները, ուրեմն մազարմատներն են թուլացնում եւ վերջում արդեն ճաղատություն է սկսվում բոլորի մոտ, այսինքն ովքեր որ հաճախ են օգտագործում։ Եվ արդեն լինում է ունելի։ Ունելի, այո, վերջում դառնում է ունելի։ Ինչ պետք է անել։ Հնարավորինս սիրելի կանայք, եկեք վարսահարդարների ծառայություններից հնարավորինս քիչ օգտվել, միայն այն ժամանակ, երբ որ դա պարտադիր է եւ պետք է ձեր վարսերը գեղեցիկ տեսք ունենան, եւ շաբաթ-կիրակի օրերին խորհուրդ կտամ, երբ որ դուք աշխատանքի չեք գնում կամ ուղղակի տանը հանգստանում եք, նաեւ հանգիստ տվեք ձեր մազերին։ Ոչ մի բան մի արեք, ուղղակի այսպես արցակ սանրվածքներով պահեք։ Անդուր մի տեսակ։ Ոչ անդուր, ուղղակի մաքուր եւ արցակ սանրվածքներով, այո։ Այո, հիմա ինձ թվում է արդեն նան պատրաստ եմ ես հայտնելու թե որտեղ են խցանումները գտնվում։ Ուշադիր լսեք, եթե պատասխում եք տանից դուրս գալ, այնուհետև շարունակենք։ Իրինա, հայտնիր։ Բարի առավոտ, Գարի Քասմիկ, բարի լույս բոլորին, ովքեր արդեն արտացել եւ հետեւում են Շանթի եթերին, սակայն եթե որևէ տեղ եք պատրաստվում գնալ, ապա տեղեք ասեմ, որ մենք այս պահին կանգ ենք առել Վաղաշյան փողոցում, որտեղ մեքենաների ակտիվ հոսքի պատճառով խցանում են։ Սակայն խցանումն էլ իր հեշտին պատճառ դարձավ, որպեսզի երկու մեքենա բախվեին իրար եւ այժմ նրանք դեռ շարունակում են ճանապարհին կանգնած մնալ։ Հարգելիներս, տեղեկացնեմ, որ սակայն ազատ երթևեկել է զուգահեռ փողոցները Գյուլբենկյանն ու Փափազյանը, այնպես որ կարող եք օգտվել հենց այդ փողոցներից։ Այս պահին խցանված է նաեւ Հերացի փողոցը, ինչպես նաեւ զուգահեռ Աբովյան փողոցը, Աբովյան Պուրակընթուփ, Աբովյան Կորյուն։ Շրջանցեք նաեւ այդ փողոցները։ Կուտակումների հանդիպեցինք Վրացական եւ Քոչար փողոցներում, իսկ Գրիգոր Լուսավորիչ եւ Ագաթ Անգեղոս Խաչմերուկում կուտակումների պատճառով երթևեկությունը բավական դանդաղել է։ Վառավոտից մեքենաների ակտիվ հոսքը Աթեն Լենինգրադյան փողոցների հատման տարածքում, որը բավական դժվար անցանելի ու ժամանակատար է։ Վարորդների համար ժամանակատար ու դժվար անցանելի է նաեւ Սարալանջի ճանապարհը, թեև այնտեղ խցանումներ չկային։ Իսկ Աշակունյաց գարեգին Նժդեհ Խաչմերուկում եւս խցանում է արդեն առաջանում, քանի որ մեքենաների շատ մեծ կուտակումներ են այնտեղ ձևավորվել։ Այս ժամի համար այսքանը, մենք կշարունակենք հետևել երթևեկությանը, որպեսզի ձեզ հաղորդենք առավել թարմ տեղեկություններ։ Հասմիկ, Գարիկ։ Շնորհակալություն, Իրինա, այսպես որ մեզ հետ ուղիղ կապով Իրինա Շամշյանն էր այս դեպքում, որտեղ այնտեղ համել մեքենաներ էին բախվել ոնց որ եւ դրա մասին էլ խոսած։ Ես հետաքրքիր նորություն եմ ուզում կարդալ։ Առավոտ օրինակին ինչով է լավ, ես ինձ համար այսօր հենց հայտնաբերեցի, որ եթե նույնիսկ եթե ժամանակ չէի ունենում դիտել առավոտը, ինչ որ նորություններից ծերծ էի մնում, հիմա արդեն ես ինքս այդ նորությունները առաջինն եմ իմանում եւ պետք է ասեմ ոնց որ ժողովրդին հասկանում։ Ես օրինակ հայտակրքիր բան, ամերիկացի գիտնականները պարզել են, որ սերը կարող է բուժել ալկոհոլիզմը։ Չգիտեմ ինչպես են այդ տիպի խորացել, բայց ինձ թվում է լավ, տես ինչ օքսիտոցին, ինչ որ տես նյութ կա, որ հայտնի է որպես սիրո հորմոն, օգտվում է աղտարել ալկոհոլային կախվածությունը։ Գիտնականներին ալկոհոլային կախվածություն ունեցող 11 կամավորների առաջարկել են օրական օքսիտոցինի 2 չափաբաժին, այսինքն գիտնականներ, այսինքն այդ օքսիտոցինը չգիտեմ ոնց են տես հենց մարդը սիրարում է, որ օքսիտոցինը ասես դուրս գալիս, քամում են գիտնականները արագ այդ մարդուց օքսիտոցինը տալիս են, խմում են ալկոհոլիկները եւ ոնց որ դրանից են արբում։ Սիրուց արբած բարձրուն իմաստով ու արդեն ոնց որ այդ փոխարինումը իրենց ոգելից խմիչքները։ Դու չգիտես, որովհետև չես փորձել։ Ճշմարտություն կա ասվածի մեջ, ասեմ ինչու, որովհետև օրինակ շատ հաճախ կյանքում հանդիպում եմ կանանց, ովքեր որ այդ պահին սիրո դաշտում ինչ-որ անհաջողություններ ունեցել են կամ ունենում են, եւ նրանք չգիտես ինչու դիմում են ալկոհոլի օգնուս, նրանց թվում է, որ եթե ասենք երկու բաժակ կոնյակ խմեն օրը, նրանք իրենք իրենց մոռացության կտան եւ ամեն ինչ լավ կլինի։ Երևի ինչ-որ կապ կա։ Այսինքն, եթե կա սեր, չկա ալկոհոլ եւ հակառակը։ Բայց ես ինչն է հետաքրքիր, ասենք
ես ինչ տեսակի գիտնականներ են իրանք, որ տենց միշտ տենց ինչ-որ բացակայություն։ Ինչ է, ինչ թեմաներից ուրջ են խորանում։ Որ գիտականները պարզել են, որ մազաթափություն Սիրո հորմոնը քամում տալիս ալկոհոլիկ դա մենք կպարզենք Գարիկ ավելի խորացված բայց իմ կարծիքով կամի պարզ ճշմարտություն որ երաժշտությունը միշտ բուժել է եւ շարունակում է բուժել տարբեր տեսակի հիվանդություններ եւ ես ուրախ եմ որ մենք այսօր Շանթի առավոտվա եթերում հնարավորություն ունենք ոչ միայն ունկնդրելու լավ որակյալ երաժշտություն այլ նաեւ ծանոթանանք տարբեր երկերի ստեղծման պատմություններին եւ դրանում մեզ կօգնի մեր շատ սիրելի հարգելի գործընկեր Արմեն Եսայանցը որը այսօր խոսելու է եթե չեմ սխալվում Մադոննայի երգացանկի մասին եւ կունկնդրենք Մադոննայի երգերից լավ Ողջույն երաժշտասեր հեռուստադիտողներ։ Այսօր կխոսենք Մադոննայի մասին։ Եվ եթե Մայքլ Ջեքսոնը համարվում է փոփ արքան, ապա Մադոննան եղել եւ մնում է համաշխարհային փոփ թագուհին։ Այս երգն արդեն ունի ավելի քան 20 տարվա պատմություն, սակայն մինչև հիմա չի կորցնում իր արդիականությունը եւ կազմում է երգչու շոուների անբաժանելի մասը։ Երգը լույս է տեսել սինգլի տեսքով 1990 թվականի մարտի 20-ին։ Այն դարձել է Մադոննայի երաժշտական կարիերայի ամենահաջողված հիթերից մեկը, գրավելով չարթերի ամենաբարձր հորիզոնականները այնպիսի երկրներում, ինչպիսիք են Ավստրալիան, Կանադան, Մեծ Բրիտանիան եւ նույնիսկ Միացյալ Նահանգները, ընդհանուր առմամբ 30 երկիր, որը Մադոննայի առաջին նման ռեկորդն էր։ Երկն այնքան հաջողված էր, որ ընդգրկվեց Մադոննայի I Am Breathless ալբոմում, չնայած ծրագրված էր դրանում ներառել միայն երգչու մասնակցությամբ Dick Tracy ֆիլմում հնչած երգերը։ Երկում ներառված են դիսկո ոճի մի շարք հայտնի ստեղծագործությունների դրվագներ։ Երգի եւ տեսալովակի համար ոգեշնչման աղբյուր է հանդիսացել համանուն ուղղությունը Փարի մեջ, որը շատ տարածված էր Նյու Յորքյան ակումբներում։ Այդ ոճը, ինչպես եւ երգը, որի մասին խոսում են, կոչվում է Vogue։ Պարողները հայտնի աստղերի նմանությամբ դիրքեր են ընդունում ու համապատասխան ժեստեր անում։ Ձեզ այս անվանումը պետք է ծանոթ լինի առաջին հերթին հանրահայտ ամսագրից։ 20-րդ դարի առաջին տասնամյակների մեծանուն աստղերը իրենց տեղն են գտնում Մադոննայի երգում, որը կարծես հենց նրանց նվիրված լինի։ Ստեղծագործության մեջ հայտնվում են բազմաթիվ նշանավոր աստղերի անուններ. Գրետա Գարբո, Մերլին Մոնրո, Մարլեն Դիտրիխ, Ջո Դի Մաջո, Մարլոն Բրանդո, Ջեյմս Դին, Գրեյս Քելլի, Ջին Հալոու, Ջինջեր Ֆոստեր, Ռիդա Հեյվորդ, Քեթրին Հեբբերն, Բետ Դեյվիս եւ այլոք։ Vogue երգն այն հազվադեպ հիթերից է, որ անբաժան է տեսահոլովակից, որի ռեժիսորն էր Դեյվիդ Ֆինչերը։ Այսօր նա արդեն կինոաշխարհի կարկառուն վարպետներից է, լինելով 7 մարտական ակումբ սոցիալական ցանց ֆիլմերի ռեժիսորը։ Տեսահոլովակը նոմինացված է եղել 1990 թվականի MTV Video Music Awards-ի 9 տարբեր մրցանակների, ստանալով 3-ը։ Այն ամբողջովին համապատասխանում է երգի բովանդակությանը, Vogue գաղափարախոսությանը։ 1993 թվականին Rolling Stone ամսագիրը Vogue-ը համարել է 28-րդը բոլոր ժամանակների 100 լավագույն տեսահոլովակների շարքում, իսկ MTV-ն նույնատիպ ցուցակում այն նշել է 2-րդ տեղում։ Դե ինչ, լսենք Vogue-ը Madonna-ի կատարմամբ։ Շնորհակալություն ենք հայտնում մեր գործընկերոջը հետաքրքիր երգ մատուցելու համար եւ հետաքրքիր ինֆորմացիա եւս եւ երաժշտական թեման շարունակելով կցանկանայի նշել, որ Գինեսի ռեկորդների գրքում հայտնվում են, պարզում է ոչ միայն մենք ոչ միայն սովորական մահկանացուներ, այլ նաեւ հոլիվուդյան աստղեր, այ օրինակ Ռիհանան հավակնում է հայտնվելու այդ գրքում, ինչու որովհետեւ վերջերս նա փոխել է իր ատամնաշարը ոսկիա ուրեմն ատամնաշարով է փոխել, որովհետև ասում են Չկուտի եղունգը չի երկարացրել։ Չէ, ինձ թվում է պետք է հետաքրքրվել Ռիհանայի արմատներով, հայ է թե ոչ, չէ, ասենք ի՞նչ է մտածել, որ ամբողջ ատամնաշարը փոխել է ոսկով, չնայած կան խոսակցություններ, որ նա պարզապես ցանկացել է ուշադրության արժանանալ իր նախկին զունգ ընկերոջ Քրիս Բրաունի կողմից, որը նույնպես պապարացիների աչքից չի վրիպել իր եւս ոսկի ատամնաշարով։ Չգիտեմ, ինչեր է կատարվում Հոլիվուդում։ Ես էլ չգիտեմ, եթե Հոլիվուդում դա նորաձև է, ասեմ, որ շատ շուտ բանից Հայաստանում մարդիկ արդեն վաղուց դա արել են, որտեվ եթե հիմա իրանք սկսել են ոսկուց, ես ասեմ, որ մի քանի տարի հետո Հոլիվուդում արդեն բուլատն էլ մոդա կլինի եւ ատամները կլինի բուլատ։ Ասեմ, ավելին Ռիհաննան նաեւ ծրագրեր ունի ադամանդիա քարեր տեղադրել ամբողջ ատամնաշարի վրա։
Tiesa lasa mavelin, iete Rihanna în sens că am ustana miamit, haita ruhet, șutov, kait ne vilo, bardum. Ierefani, iete senčau, ne king. Ai, o să te dacă crezi. Băi, de care vor da, ci care vor. Ați când care vor inci inci atamunas, care vor repet că atama hnamel. Ai, o să te dacă crezi. Amel inci aseți, vor vete vene cu un tesaniut atam ne rimasin, vor te vene când ar cum încă te mantă, inci pe hnamel atam ne. Titeng, titeng. Hazarin Harjot asmect vacanin, germanații neabamnere gătan neandertalțu gang. Heta Kirchneiner vor gangi atamnașar nu neșat meți horocner. Neabamnere ierkar mătațeți inte ince ca rohernea hamartu atamnerin, numai horocner aracațnel. Evmia în iercu azar ierect vacanin, ail neabamnere neșețin, vor dera ca aracațele în atamnere hațahatica în buisterițo unero macrelu hete vankov. Parzaguin ai snaranchin hasnel unde șatcar. Mince ai smartic atam macrici patrastumei narțatiți, voscuți, iercatiți, bronziți, cariți, ancam kentanine. Փայտիկները օգտագործել կատեգորիկ արգելվում է, որովհետև փայտիկների միջոցով մենք կարող ենք շատ հանգիստ վնասել լնդագրպանիկը և դրանով անցկացնել ինֆեկցիա ատամների շուրջ. Մենք սովոր ենք ատամները 160 կմ ժամարագությամբ ահա այսպես մաքրել, բայց դա ոչ մի օգուտ չի տալիս, խոզանակը կարողանում է մաքրել ատամի 3 մակերևույթները, չնայած ատամն ունի 5-ը, արտաքին ստորին և ներքին մակերևույթները խոզանակը մաքրում է, իսկ ահա միջատամնային մակերևույթի խոզանակը չի կարողանում հասնել. Մեր նպատակը ոչ թե մաքրել ատամների վրայից, մեր ուտելիքը, այլ ավելի շատ մերսել մեր լնդագրպանիկները և լնդերը, որովհետև դրա հետևանքով լավանում է արյունա մատակարարումը և ատամների պահպանումը ավելի լավ է լինում։ Ատամի առաջին խոզանակները պատրաստում էին խոզի, ձիու մազից, այսօր իհարկե արհեստական նյութերից։ Մեր խոզանակի գործողությունը պետք է լինի վերևից ներքև, ցույց տալով, որ մենք հանում ենք այդ ուտելիքները լնդագրպանիկներից, ներքևից ծնոտի վրա, ներքևից վերև, իսկ կողքերը այսպիսի շրջանակաձև ուղղությամբ մենք մերսում և մաքրում ենք ատամների շուրջ եղած բոլոր հանում ենք ուտելիքը և մերսում ենք լնդերը։ Ատամի առաջին էլեկտրական խոզանակը երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ստեղծվեց Շվեյցարիայում։ Սկզբում այն ընկալվեց որպես անհասկանալի իր խոզանակ էլեկտրականությամբ, բայց փաստը փաստ է։ Այն հետաքրքրեց շատ մարդկանց և բանը հասավ նրան, որ այսօր աշխարհում ատամ մաքրողների մեծամասնությունը նախընտրում է էլեկտրական խոզանակ։ Եթե մի քիչ էմալն էլ ունի պրոբլեմներ, կարծրությունը ավելի քիչ է, խնդիրներ են առաջանում դրա համար, ավելի ցանկալի է օգտագործել բնական խոզանակները։ Ատամները մաքուր են ամեն ինչ կարգին է, դա մինչև սնունդ օգտագործելը, իսկ դրանից հետո նորից մաքրել։ Ցանկալի է միայն ֆլոսերով մաքրել։ Միջատամնային հատված մաքրելու ամենաճիշտ տարբերակը ատամի թելն է, ֆլոսը։ Այն չի առաջացնում խորոչներ, իսկ սնունդն ամբողջությամբ դուրս է գալիս ատամի արանքից։ Ֆլոսն անվնաս է, պատրաստվում է կամ բնական մետաքսից, կամ էլ արհեստական նյութերից, նեյլոնից, կապրոնից։ Անցկացնում ենք երկու ատամի արանքով և ատամին կպցնելով թելը մաքրում ենք շուրջը։ Իսկ քնելուց առաջ մենք կարծես էլի ատամ մաքրելու մասին ենք մտածում, այս անգամ մածուկի պատճառով, մածուկով մաքրել թե ոչ։ Ահ ու սոդան կարելի է օգտագործել, եթե ինչ-որ մի բորբոքային խնդիր ունենք մենք վերանի խորոճում, մնացած դեպքերում ցանկալի չի, իմաստ չունի։ Իդեպ աշխարհում ամենաթանկը գնահատվել է Իսահակ Նյուտոնի ատամը, որը 1816 թվականին 3300 դոլարով կարողացել է ձեռք բերել մի մեծահարուստ։ Դե ինչ, գուցե մենք էլ կարողանանք մեր ատամներն այնքան լավ խնամել, որ մի օր դրանք էլ աճուրդում գտնվեն, իսկ ահա հետո, երբ որ հնայաբանները կհայտնաբերեն մեր գանգերը, ատամներին խորոշներ չեն գտնի։ Այնպես որ Գարիկ, պետք է ուսի ուշով հետևենք, որպեսզի ճիշտ մաքրենք ատամները, որտեվ ինչպես նշեցին, մարդ ես կարող է մի քիչ լավ չնչում, բայց մեր գանգերը հայտնաբերեն հետո ծառեր հետո մի քիչ վախենալու ոչ ես, բայց իրոք բավոր խայտառակ լինենք, հասկանում ես, խայտառակ հաստատ չենք լինի, որովհետև այդքան էլ բարդ չէ այդ ամեն ինչը յուրացնել եւ իրարել կյանքում։ Ասած լավ բաներ սովորեցինք այս տեսանյութից, օրինակ լնդագրպանիկ, այո, լնդագրպանիկ բառը շատ հետաքրքիր էր եւ հնչեղ, չէ՞, լնդագրպանիկ նուրբ է հնչում։ Լավ, անցնենք առաջ, շատերս ենք սիրում հանգստի պահին ընթերցել ամսագրեր կամ սիրված մեր թերթերը եւ այդ ընթացքում սուրճ ըմպել, սակայն պարզվում է, որ աշխատանքային ժամերին սուրճը բացասաբար է անդրադառնում, հատկապես
տղամարդկանց աշխատականության, աշխատունակության վրա։ Մեկ բաժակ սուրճն աշխատանքի ժամանակ իրականում ոչ թե թույլատնում է ստրեսը, ինչպես կարծում ենք շատ-շատերս, այլ առաջացնում է աշխատականության անկում եւ դժվարությունների ենթարկում թիմային աշխատանքների ժամանակ։ Ես նաեւ սուրճը, այո, փաստորեն գիտնականները հայտնաբերել են, որ տղամարդկանց հենց կոնկրետ չգիտեմ, կոնկրետ հենց, այո, գիտնականներն են դա հայտնաբերել։ Բայց աղջիկներին օգուտ է, թե չէ, թե ուղղակի նստում ամառ կանցնում։ Ոչ, գրված չի։ Աղջիկներին օգուտ է երևի, դրա համար գրված չի, Գարիկ։ Հասկացա, պաստորեն, մենք գիտենք կոնկրետ մի քանի տարբերություն տղաների եւ աղջիկների մեջ, որոնք ակնհայտ են, մեկ էլ է սուրճի օգտագործումն է, ոնց որ այսօր։ Այո, բայց նաեւ չենք երկում, որ սուրճի 2-ից 4 բաժակ օրեկան օգտագործումը դա ոչ մի վնաս չի հատկացնում ես, այնպես որ հանգիստ խմիր սուրճը։ Ես չեմ։ Ընդհանրապես չեմ։ Ընդհանրապես չեմ խմում, բայց ի՞նչ էս այդքան հետաքրքրեց։ Չէ, ես ուզում եմ իմանալ, ինչի՞ մենք դժվել ենք հենց կոնկրետ այս սուրճի պահով, ասենք։ Ճիշտ բան չենք անում ենք տղաներս ես կյանքում ու չգիտես։ Լավ, ես քեզ հիմա կպատմեմ, բայց գովազդի ընթացքում։ Եկ այս պահին դիտենք գովազդը, հետո կվերադառնանք։ Լավ, ճիշտ ասում, համել մարդկանց ժամանակ տանք, որպեսզի իրենց գաված սուրճը պատրաստեն կոնկրետ կանայք։ Այո, կհասցնեք հաստատ։ Կրկին բարի լույս ենք ասում բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր հենց այս պահին մեզ միացան եւ շտապում ենք ներկայացնել մեր հյուրերին։ Չնայած ափսոս որ հենց այս պահին միացաք, որտեղ ագին հետաքրքիր բաների մասին արդեն խոսել ենք, բայց ամեն ինչ դեռ արժևում է, որտեղ շատ հետաքրքիր հյուրեր ունենք։ Ներկայացնեմ մեզ են հյուրընկալվել Դելտա կլինիկ բժշկական կենտրոնի տնօրեն Մարիամ Վահանյանը եւ բժշկուհի Քրիստինա Մարտունյանը։ Բարի լույս։ Բարի լույս ձեզ։ Մենք քանի որ առավոտ է խոսում ենք բարձր տրամադրությունից եւ այլն եւ այլն, բայց մոռանում ենք շեշտել, որ այդ ամեն ինչը իրոք ուղիղ կապ ունի հենց առողջության հետ։ Օրինակ դուք ունեք կլինիկա եւ առաջին կլինիկան չէ Հայաստանում։ Հազարա տենց կլինիկաներ կան։ Օրինակ ես մարդ, ով վատ է զգում, վատ առողջ է, ինչու պետք է գամ հենց ասենք ձեր կլինիկա, ինչ եք դուք առաջարկում, որ չեն առաջարկում մյուս կլինիկաները եւ այդպես ընդհանուր ինֆորմացիա խոսք։ Ձեր առանձնահատկությունները։ Ուրեմն նախ ասեմ, որ յուրաքանչյուր այցելու, երբ որ այցելում է մեր կենտրոն, կատարվում է ընդհանուր համակարգչային ֆունկցիոնալ դիագնոստիկա։ Այն ցույց է տալի գլխուղեղից ոտքեր բոլոր օրգանների ֆունկցիոնալ վիճակը։ Նայում ենք որ կետում, ինչ լարվածություն, սպազմ, բորբոքային կետեր, արկա է թե ոչ։ Եթե կնկատենք վահանաձև կեղծի կողմից լարվածություն, որը կարող է լինել ոչ միայն յոդ դեֆիցիտի, ինչպես նաև դիֆուզ և օջախային փոփոխությունների դեպքում, կկատարվի համապատասխան սոնոգրաֆիկ հետազոտություն, որից հետո էնդոկրինոլոգի խորհրդատվությամբ կորոշվի հորմոնների մակարդակը արյան մեջ։ Եթե կնկատվի լարվածություն թոքադաշտերի կողմից կամ բրոնխիալ ծառի կողմից, որը կարող է լինել արկա և տարած թոքաբորբերի, թթվասնային քաղցից, խախոտը չարաշահելու, շնչառական անբավարարությունների դեպքում համապատասխան խորհուրդներ և դողորայքային և ոչ դեղորայքային կատարվի։ Սրտամկանի կողմից լարվածություն կարող է նկատվել ոչ միայն հանգստի եւ լարվածության ստենոկարդիայի, այլ նաեւ տարած ինֆարկտի եւ ինչու՞ չէ նաեւ լարվածության տարբեր նևրոզի դեպրեսիվ վիճակների դեպքում։ Այդ դեպքում կատարվում է կարդիոլոգի խորհրդատվություն եւ նաեւ սրտի էլեկտրոկարդիոգրամա է կատարվում։ Մարսողական համակարգի կողմից գիտենք, որ ոչ ժամանակին, ոչ լիարժեք, ոչ որակով սննդ օգտագործելու հետո կարող է լինել ալիմենտար եւ ոչ ալիմենտար, այսինքն սննդային եւ ոչ սննդային գաստրիտների դեպքում ստամոքսիկոմից, իսկ գիտենք, որ գաստրասկոպիկ հետազոտություն կատարվում մեն մեր կենտրոնում, բայց ոչ բոլոր հիվանդներն են, որ ցանկանում են այդ տրավմատիկ հետազոտությունը, մենք կատարում ենք ընդհանուր դիագնոստիկա։ Եթե սուր խնդիր կլինի, լուրջ ավելի խնդիրներ, այդ դեպքում կկատարվի գաստրոսկոպիա եւ գաստրոէնտերոլոգի խորհրդատվությունը եւ համապատասխան բուժումները։ Աղիների կողմից կարող է լինել լուծային եւ ոչ լուծային, ոչ համախտանիշների դեպքում էնտերիտի երևույթներ, հաստահո կողմից քրոնիկական փորկապությունների դեպքում գիտենք, որ շատ ավելի տարածված է, կոլիտների դեպքում կարող ենք նայել, ինչու՞ չէ, նայում նամենք միկրոբիոլոգիան, դիսբակտերիոզ, ճիճվակրություն, սունկ։ Փոքր երեխաներին 4 տարեկանից բարձր կենտրոնում գործում է ակցիաներ ճիճվակրության հետ կապված, գիտենք, որ գղանկով ամեն անգամ ոչ միշտ դեպքերում է, որ հայտնաբերվում է ճիճվակրություն, իսկ ֆունկցիոնալ դիագնոստիկայի միջոցով նայելով ամբողջ աղու երկարությամբ համապատասխան արդյունքները կատարվում է անմիջապես։ Ներողություն կներեք, ընդհատեմ, ուղղակի ես մի բանի վրա կենտրոնանք, ես լսել եմ, ու դա ուղղակի լսել եմ, որ բոլոր մարդիկ ճիճի ունեն։ Այո, օրինակ ասեք, ունեն ճիճի։ Ուրեմն ասեմ, եթե ըստ ստատիստիկայի, հա, ասեմ, չասենք, որպես շեշտ դնենք, 4 տարեկան
տարեկանից բարձր մինչև 10-12 տարեկան այն երեխաների մոտ, ովքեր որ թույլ իմունիտետ է, պաշտպանողական համակարգը դեռ լիարժեք զարգացած չի, ձևավորված չի, եւ օրգանիզմը չի կարողանում ինքն իրան պաշտպանել։ Գիտենք, որ ավելի շատ տարածված կարող է լինել, իսկ ավելի մեծահասակների մոտ կարող է լինել եւ ինքնավարակում եւ ինքնալավացում, որտեղ օրգանիզմը կարողանում է պաշտպանել։ Իսկ ոչ լիարժեք լվացված սնունդի, բանջարեղենի, ջրի կամ դրսում հաճախակի սնվելու միջոցով հնարավոր է, որ յուրաքանչյուրի մոտ լինել։ Այսինքն հնարավոր է, որ այստեղ նաեւ մեզ հետ ներկան մի քանի ճիճումներ։ Չի բացառվում։ Շանթում բարում են նաև ճիճումների մոտ մեզ հետ։ Փոքրիկ հարցը սղեմ տիկին Վահանյանին։ Տիկին Վահանյան, արդյոք ձեր կլինիկայից կարող են օգտվել բոլորը եւ ունեք զեղչային համակարգ, որը որ գործում է եւ հնարավորություն է տալիս ոչ այդքան ապահով մարդկանց օգտվելու ձեր կլինիկայի պայմաններում։ Ես հենց այդպիսի կլինիկա եմ բացել, ինչու համար, որպեսզի կարողանան օգտվել մեր հասարակության բոլոր խավերը։ Շատ հաճախ գնային խնդիրը, որ մարդկանց մոտ սուղ է, չեն կարողանում հիվանդ լինելով հանդերձ չեն կարողանում հաճախել բժշկի, բայց մենք եւ սոնոգրաֆիան եւ դիագնոստիկան եւ բոլոր ինչ խնդիրներ կա մեր մոտ, ինչ մասնագիտություններ կա, այդ բոլոր ծառայությունները շատ բավականին կարելի ասել զեղչված է եւ նույնիսկ ոչ միայն զեղչված, մենք հայտարարել ենք նաեւ ակցիա, իհարկե ես իմ բժշկիներին եմ դրա համար շնորհակալ, ինչու որովհետև եթե իրենք շեշտը չդնեին գումարի վրա, շեշտը դրեցինք մենք օգնության վրա համախմբվելով իրար հետ, հայտարարեցինք ակցիա եւ շատ-շատերը գիտեն, բոլորն են օգտվել շատերը մեր ծառայություններից, որ անվճար ախտորոշվում է Վահանաձև Գեղձի սոնոգրաֆիկ հետազոտությունը, անվճար լյարդի հետազոտություն ենք անում, ողնաշարի հետազոտություն եւ անվճար նաեւ ճիճվակրության հետազոտություն, որտեղ բոլորս գիտենք Վահանաձև Գեղձի խնդրի դեպքում հորմոնալ խանգարումից բավականին լուրջ խնդիրներ է առաջանում, հիմնականում դա լինում է կանանց մոտ, իսկ երեխաների մոտ, որ ճիճվագրություն են ունենում աճի, զարգացման, հոգնածության, երեխաների լավ սովորելու վրա, դրա համար շեշտադրումը մենք դրել ենք այն հիվանդությունները ստուգելու վրա, որը կարևոր է, օրինակ լյարդը, չէ, ինչքան կարևոր է մեր օրգանիզմի համար։ Այդ պատճառով ես նաև կոչ եմ անում մեր ժողովրդին, ով որ չի դեռևս հասցրել ստուգել, հերթագրվի, անպայման ժամ վերցնի եւ հաճախի մեր կենտրոն։ Մենք հրաշալի եւ ժպիտը մեր դեմքին, որովհետեւ դա մենք անում ենք իր սրտե, ոչ թե նեղվում ենք, որ ինչու է անվճար, հակառակ մենք աշխատում ենք այդ ծառայությունը մատուցել գեղեցիկ եւ գրագետ։ Իսկ օրինակ կանանցից եւ կանանցի վանդություններից շատ խոսեցիք, այդ տղամարդկանց ինչով կփրկեք։ Ուրեմն տղամարդկանց ինչ կա մեր համար։ Տղամարդկանց մոտ օրինակ սկզբից տղամարդ են դառնում ինչպես մանրամասն ենք ասելու։ Չէ, ուզում եմ ասեմ երեխա լինելով, չէ, օրգանիզմը մենք առողջացնում ենք ճիճվակրությունը ստուգելով եւ բացահայտում ենք նաեւ, եթե խնդիրներ կա, եթե կա MPC, ասենք թե սիգնալ, որ պետք է դիմել բժշկի, մենք դա անում ենք։ Իսկ երիտասարդներին մենք ոչ ենք անում, դա լինի կին, դա լինի տղամարդ, մենք ակցենտը չենք դնում տղամարդ է թե կին։ Իհարկե տղամարդկանց մենք շատ հաճույքով ենք ընդունում, որովհետև իրենք իրենցով երբեք չեն զբաղվում, իրենք իրենց մասին չեն անհանգստանում, մտածում են տղամարդը, ախր դա զբաները հիմա դա ասում եմ, ուրեմն յուրաքանչյուր տղամարդուն մենք ոչ ենք անում, գոնե տարին մեկ անգամ անպայման հաճախել մեզ մոտ, որպեսզի իմանալ ինչ խնդիր կա, որովհետև մեր այդ դիագնոստիկայի ապարատը, մեր սենսիտիվ իմագոն, ինքը նախապես արդեն մինչև հիվանդությունը անգամ, ինքը այնքան նուրբ է, այնքան զգայուն է, տալիս է, թե ինչ խնդիր պետք է ունենալ, մինչև, ասենք թե տղամարդը կունենա ցավ կամ որևէ խոր։ Շատ կարևոր ու շատ հետաքրքիր բան է ասում։ Եվ նախապես բուժումից ինձ թվում է, եթե նախապես են բուժվում, չեն թողում հիվանդությունը խորանա, հրաշալի ազդեցություն է ունենում։ Երկարատևում դա էլ ասեք, ընդհանուրը։ Ընդհանրապես դա իհարկե ապարատը ինքն է որոշում երկար թե կարճ, մեծահասակներին մի քիչ երկար է նայում, որտեղ նրանց նյութափոխանակությունը դժվար է, կամ ասենք խնդիր ունենալուց ապարատը ինքը բջջային մակարդակով մի քիչ երկար է ստուգում, մինչև բացահայտում է հիվանդությունը։ Էնպես որ մոտավորապես 20-ից 35-40 րոպե
ինքն է որոշում։ Շատ լավ, դա էլի երկար չի իրականում, որպես քանացի պատասխան։ Դրանից միանգամից իմանում ենք, եթե չլուծված խնդիր կա, եթե ասենք թե չբացահայտված հիվանդություն, կոնկրետ այդ դիագնոստիկայով արդեն կողմնորոշում ենք մոտավորապես որ օրգան համակարգն է ախտահարված, պետք է շեշտադրումը դնել որ օրգանի վրա, եւ բացի դա արում է սոնոգրաֆիկ հետազոտություն կոնկրետ արդեն եւ չափը եւ ընդհանուր վիճակը ստուգելու, արդեն մարդը կարողանում է իմանալ որ օրգանի վրա ուշադրություն դարձնել, եւ բացի դա մեր կենտրոնի առավելությունը իհարկե դա, ես շատ շնորհակալ եմ որ նման մարդիկ կան աշխատում նման բժիշկներ, որովհետև մենք կարողացանք, եթե որևիցե խնդիր ունեցող մարդ է գալիս ու չլուծված, ասենք թե կամ դեռևս չպարզաբանված, ես դա խնդրել եմ, ես դա այդ ձեռագիրն եմ մտցրել, որ բոլոր բժիշկները պետք է հավաքվեն այդ մարդու մոտ, այդ մարդու շուրջ եւ սկսեն զրուցել։ Հիմա արդյոք դժվար չէ լավ մասնագետ գտնելը բժշկական ոլորտում։ Եվ լավ մասնագետ եւ մարդ Եվ լավ մարդ հայտնի է որ իհարկե շատ հնարավոր է հրաշալի բժիշկ լինես, բանիմաց լինես, բայց դու մի քո բառով ոչ ճիշտ արտահայտ ես լավ հոգեբան լինես, որ շատ լինի, որ արդեն մարդը հիվանդ մարդը արդեն ընկճված է, ինքը ես ընկճված եմ, ես շատ զգայուն, այսինքն թույլ բանից բոլորն վիրավորվի, նախընտրի գնա հիվանդ մնա, գեղեցիկ խոսքից բոլոր հիվանդությունները վերանա անգամ դեղորայք օգտագործելուց, որովհետև մարդը ունի մեծ ռեզերվ, եւ դա ընդհանրապես չի պարզաբանված, թե ինչքան հնարավորությունների տեր է մարդը։ Ինքը կարողանա այդ վիճակից դուրս գա։ Էնպես որ լավ բժիշկ պետք է լինի, շնորհակալ ենք։ Հարցը սղեմ բժշկուհուն, մեր օրերում ժամանակակից կյանքում մարդիկ ստիպված են համակարգչի հետ աշխատելու, եւ հիմնականում հենց աշխատավայրերում համակարգչի դիմաց են անընդհատ նստած։ Ինչ հիվանդությունների է հանգեցնում հենց նստակած կյանքը, եւ դուք ինչ միջոցներ եք կիրառում դրա դեմ։ Նախ սկսեմ նրանից, որ հենաշարժողական համակարգի հետ կապված բազմաթիվ խնդիրներ կարող են առաջանալ երկաժամանակ նստած դիրքում։ Պարանոցային, կրծքային, գոտկային, օստեոխոնդրոզները, սկալիոզ, կիֆոզ, լորդոզ, բոլոր տեսակի ծրվածությունները ավելի շատ առաջանում հիմնականում հենց այդ խնդրի շուրջ։ Նախ հենաշարժողական համակարգի հետ կապված յուրաքանչյուր հիվանդության հետ կապված կատարվում է եւ ախտորոշումներ, եւ բուժումներ, կլինի բուժական ֆիզկուլտուրայի միջոցով, կլինի ընդհանուր մերսումների եւ շնչառական վարժությունների միջոցով։ Երկարատև նստակյաց կյանքի հետևանքով նաեւ առաջանում է ստորին վերջույթներում ծանրության զգացում, կանգային երևույթներ, լիմֆոստազ եւ վարիկոզ հիվանդություններ։ Դա հիմնականում լինում է շարակցական հյուսվածքի թույլությունը, մենք ինչպես գիտենք, անոթային անբավարարությունը հիմնականում մկանային թույլության դեպքում է զարգանում, երբ որ մենք երկարատև նստած ենք, հեղուկներ քիչ են օգտագործում եւ չենք շարժվում։ Այդ դեպքում վարիկոզ հիվանդությունների դեպքում, տրոմբոֆլեբիտների դեպքում մենք առաջարկում ենք ինչպես նաեւ եւ դեղորայքային եւ ոչ դեղորայքային բուժական մեթոդները, որը դա տզրուկաբուժությունն է։ Դա համարվում է բնական բուժամիջոցներից համար մեկը, աշխատելու մեխանիզմը նա ունի հիրուդին ферմենտ։ Հիրուդինը դա հակատրոմբին հատկությամբ է օժտված։ Նա ունի ցավազրկող հակաբորբոքային, հակաայտուցային էֆեկտ, այրոնը մաքրելու հատկություն։ Նա պարտադիր չէ օգտագործել հիվանդությունների դեպքում միայն, նա օգտագործվում է որպես կոսմետիկ, այսինքն մաշկին թարմություն եւ գեղեցկություն տալով, որը որ ժամանակին արել է մեր Ֆրանսիայի թագուհիներից մեկը։ Իսկ ճաշկերույթներից առաջ, այո, նա չի ասել գեղեցկության գաղտնիքը, իսկապես շատ հետաքրքիր process է։ Որտե՞ս ես հիշես էլի որոնց։ Իհարկե կհիշեմ, Գարիկ, քեզ կնվիրեմ նույնիսկ, երեք հատ տզրուկ ունեմ։ Այ երիտասարդ տարիքում, երբ Գարիկ ասեց մեզ ինչ կառաջարկի, երիտասարդ տարիքում սեռահասուն շրջանում հատկապես արտահայտված են լինում մաշկի պատանեկան կույրակները, ակնե կոչվածը, որը բազմաթիվ անգամ կատարվում են բուժումներ, ինչպես գիտենք, եւ անտիբիոտիկներով, հակաբակտերիալ, եւ գիտենք, որ դա տարիքային երևույթներ են սեռահասուն շրջան, դա ճարպագեղձերի սեկրետոր ֆունկցիայի խանգարում է, բազմաթիվ դեղորայք անդադար օգտագործելուց մենք ավելի իմունիտետը կկճեք եւ աղիները միկրոֆլորան կտեղաշարժվի։ Այդ նպատակով բացի ավանդական են, նաեւ դնում ենք տզրուկներ, որոնք ունեն թարախը մաքրելու հատկություն, նրանք որպես կոսմետիկ օգտակար, այո, հատուկ տզրուկներ են բերված Մոսկվայի բիոլաբորատորիայից, հատուկ բուժական տզրուկներ են նրանք, բուժական տզրուկներ, այո, կատարվում է նաեւ օսթեոխոնդրոզների դեպքում 2000 տզրուկ,
Չարժի ցանկացածը վերցնել, չի իհարկե դա ինֆեկցիայի առաջացման պատճառ կարող է հանդիսանալ, նրանք պահվում են հատուկ պայմաններում եւ յուրաքանչյուր տզրուկը օգտագործում է միան նվագ, յուրաքանչյուր հիվանդի առաջ նա ոչնչացվում է։ Որպես միանգամյա օգտագործվող սպրեյները, այնքան հիվանդալ լինում, որ տզրուկը սատկում է հենց այդ։ Չէ, այդպես չի լինում, նա ուղղակի այրոնը ինքն իրան մաքրում է, նա որպես բուժակ է հանդիսանում եւ կատարում է ողնաշարային, օրինակ նևրալգիաների, միոզիտների, մկանային ցավերի դեպքում, նաեւ հենաշարժողական համակարգի համապատասխան մերսումների հետ զուգահեռ նաեւ կատարվում է այդ տզրուկա բուժությունը, հիպերտոնիկ հիվանդությունների դեպքում, երբ ունեն մարդիկ քրոնիկական բարձր ճնշում եւ գալիս են հոգնած դեղորայքից, մենք էլ չենք ուզում դեղորայքը, որտեւ էլ դեպքում նաև եւ դեղորայքային ոչ դեղորայքային կատարվում է այդ մեթոդներ։ Իսկ սեզոնային հիվանդություններից հա կոնկրետ աշուն է գալիս, լինում է, չէ՞, որ աշտանը կոնկրետ հիվանդություններ են գլուխ բարձրացնում, գարնանը կոնկրետ։ Հիմա աշունը ինչ որ հիվանդություններ կա, որ դրանով ամենաշատն են ձեզ դիմում։ Այո, աշնանը ուրեմն հիմա ունենք նախ սննդային խանգարումների հետ կապված տարբեր, որտեղ միրգը ավելի շատ են օգտագործում, բանջարեղեն ավելի շատ են օգտագործում եւ դա լինում է ոչ լիարժեք լվացված հիմնականում գալիս են աղիների միկրոֆլորայի տեղաշարժով եւ լուծի եւ փորկապության եւ գաստրիտի համախտանիշներ, ինչպես նաեւ լիարժի ֆունկցիայի խանգարման հետեւանքով կատարվում է համապատասխան սոնոգրաֆիկ հետազոտություն որովայնի խորոչի օրգանների, որը վիճակով կնայենք ընդհանուր լիարժի ֆունկցիոնալ վիճակը, ընդ օջախային փոփոխություններ արկայն թե չէ լեղա կարգում դիսկինեզիայի երևույթները լեղու հոսքի խանգարման ոչ ժամանակին ստանվելու հետ կապված եւ կատարվի համապատասխան մասնագետի խորհրդատվությամբ եւ կատարվի համապատասխան բուժումները։ Նաեւ գարիկի, որ հիմա նաեւ այցելում են մեզ մոտ միզասերական խանգարումներով հիվանդները, ինչու՞, որտեղ ցրտում է, ցուրտ է արդեն, կոշիկներ են հակնվում, դուշիկները նորմալ չի, բարակ են հակնում, դա մեր հայկական բնավորությունն է, անավան տղամարդկանց։ Բարդույթներ կան, այս առաջանում է շատ մեծ բարդույթներ միզասերական օրգաններում, այդ ժամանակ սկսվում է ցավեր, անկարողություններ եւ այլ եւ այլ, այդ ժամանակ են մեզ մոտ։ Հենց դա է ուշադրանում հիվանդների թիվը։ Ձեր կլինիկայում նաեւ գործում են գինեկոլոգիայի եւ ուրոլոգիայի բժիշկներ եւ այսօր մենք ունենք կոնկրետ խնդիր՝ չբերությունը, տարածված հիվանդությունը, այո, ինչպես եք բուժում, ինչ մեթոդներով եք բուժում այդ հիվանդությունը։ Ուրեմն ես նշեմ, որ յուրաքանչյուր այցելու, երբ որ մտնում է կենտրոն եւ անցնում է ընդհանուր հետազոտությունը, անկախ իր խնդրից, առաջացման, ինչքան է որ նա համոզված է, որ իր մոտ օրինակի համար այս խնդիրն է, ինքը գիտի իր հիվանդությունը, հիմա գիտենք, որ յուրաքանչյուր հիվանդ գալիս է իր դիագնոզով, իր թղթերով, ինքը գիտի։ Նա հնարավորություն ունի անցնելու բոլոր նեղ մասնագետների խորհրդատվությունը, անկախ իր խնդրից։ Այդ դեպքում նաև, եթե կա չբերություն, մենք պետքա պարզենք, էնդոկրին խանգարման հետևանքով է դա, ինֆեկցիաների հետևանքով է, ինչն է առաջացման պատճառը։ Եվ այդ հիվանդի հետ նրանք պետք է մոտենան ընտանիքով, եւ կինը պետք է բուժումը անցկացնի, եւ տղամարդը։ Կինը բուժումները պետք է անցկացնի, եւ էնդոկրին ուրոլոգի մոտ եւ գինեկոլոգի մոտ, իսկ տղամարդը բնականաբար արդեն ուրոլոգի։ Իսկ տղամարդիկ, օրինակ, մեր հայ տղամարդիկ հիմնականում ամաչում են դիմել հենց ուրոլոգիայի բաժիններ կամ այդ ոլորտի, հա։ Ձեզ մոտ հաճախ են գալիս մեր հայ տղամարդիկ։ Ուրեմն մեզ մոտ հայ տղամարդկանց այցելելու առավելությունը նրանում է կանոն, որ ինքը մտնում է, ինքը չի ասում, ես ուրոլոգի մոտ եմ, պետք չի, որ մեզ ասի ինքը ուրոլոգի մոտ է գալիս։ Հասկանալի է, այսինքն ամբողջովին հետազոտելուց ինքը ունի հնարավորություն բացի մյուս մասնագետներ նաև զրուցի ուրոլոգի հետ։ Հասկանալի է։ Մենք ուղղակի ուղեկցում ենք։ Իսկ եթե ուրոլոգիայի հենց խնդրով է գալիս, ինքը շատ դժվարությամբ է մեզ բարևում, շատ ամաչելով։ Դե գիտեմ, ամալել է։ Բայց այն հարմարի ոչ չկա։ Գիտեմ, որ հայ տղամարդիկ համեմատաբար կոմպլեքսներով։ Մենք իհարկե չենք հետաքրքրում, դա խիստ գաղտնի է ուրոլոգի եւ պացիենտի միջև, ինչ է արվում, ինչ։ Այնպես որ յուրաքանչյուր մարդ մեզ մոտ մտնում է, չնայած ուրոլոգիայի խնդիր ունի միզասերականի, բայց ոչ ոք չի իմանում, որովհետեւ մենք բոլոր կաբինետներով, բոլոր մասնագետների մոտ իրեն տանում ենք հետազոտ։ Այո, օրինակ ես իմ համար չեմ հարցնում, բայց ինչպես կարելի է ձեզ գտնել։ Աս ուրոլոգիա չկապեն, էլի հա։ Ընտրեմ համեմատել։ Ձեր կլինիկան որտեղ է գտնվում։ Կասկադի հարևանությամբ, բոլորը գիտեն մեր հայտնի Կասկադը, հենց Կասկադի հարևանությամբ, աջ թևի վրա հեռախոսը 500 560։ 500 560։ Որտեղ ես կարծում եմ, որ եթե կոնկրետ հիվանդությունը չունես, շատ կարևոր բան ասեք, որ կարող ես ուղղակի պրոֆիլակտիկ գաս, ստուգվես, լսես ինչ է առաջանում, հետո չունենաս։ Դա Կասկադի յուրաքանչյուրին 20 տարեկանում, 15 տարեկանում, բոլորը արդեն զարգացման տարիք է։ Բոլոր ոչ ավելի անսահման, ոչ ավելի 80 հարյուր։ Իսկ ինչքան ժամանակը մեկ կարելի է գալ։
անգամ անպայման, որովհետև տարին 1 արդեն սկսում է խնդիրը առաջանալ։ Եթե մի փոքր շեղումներ կա, իրենք հանգիստ կարող են բուժման անցնել եւ ոչ մի խնդիր չառաջանա։ Այ օրինակ աշնանը շատ բնորոշ է, մազաթափությունը, ես օրինակ լսում եմ, շուրջը շատ կանայք են բողոքում այդ խնդրից այսօր, ինչով է դա պայմանավորված ըստ ձեզ եւ արդյոք ունեք ինչ որ միջոցներ օգնելու։ Ունենք հրաշալի մաշկաբան, մաշկաբան եմ, բայց հայտնի լինելով, որ մաշկային երևույթները հանդիսանում են ներքին օրգաններում որևէ խորքային խնդրի պատասխան ռեակցիա, չի կարելի մաշկը դիտել միայն նեղ ուղղությամբ։ Յուրաքանչյուր մաշկային խնդրով հիվանդ պետք է ինքը հետազոտվի և հորմոնների մակարդակ այրան մեջ, և աղիների կղանքի անալիզով, այրան և բիոքիմիական հետազոտություն և սոնոգրաֆիկ հետազոտություն։ Երբ որ կլինեն բոլոր հետազոտությունները, նոր բուժումները կնշանակվի բոլոր օրգան համակարգերին ուղված, ոչ միայն մաշկին ուղակի շամպուի նշանակելով։ Դա ես ճիշտ չեմ համարում։ Հասկանալի է, շատ հետաքրքիր, փաստորեն բազմաբովանդակ ծառայություններ ունեք։ Մենք երբեք չաշխատել, երբեք, մենք միշտ աշխատում ենք կոլեկտիվ, որպեսզի հասկանանք առաջնային խնդիրը, ոչ թե փորձենք հետևանքը բուժել, մազաթափությունը ուղղակի շամպույնը նշանակենք եւ մի հատ վիտամին ճանապարհենք, այլ հասկանանք ինչի հետևանքով է առաջացել հորմոնալ խանգարման, մարսողական, ստրեսային, նյարդային պատճառը ինչումն է հանդիսանում, երբ որ անալիզներ ինչքան է որ հիվանդը կբացատրի, դա ճիշտ է, պետք է լսել, բայց պետք է ունենալ։ Շնորհակալություն ձեզ շատ, ես ուզում կոչ անել մարդկանց, որպեսզի թույլ չտան, որ հիվանդությունը գլուխ բարձրացնի, նոր փորձել է ամեն ինչը վերա։ Եթե կա հնարավորություն շուտ պարզելու և շուտ դեմո առնելու, ինձ թվում է պետք է միանգամից օգտվել այդ հնարավորությունից։ Հիշեցնեմ հեռախոսահամարը 500-560, ճիշտ է, զանգարեք, գնացեք, պրոֆիլակտիկ ստուգվեք և մի թողեք, որպեսզի ինչ-որ բան կոնկրետ զարգանա վատուղությամբ, որպեսզի սկսեք այդ ամեն ինչի դեմ առնել։ Շնորհակալություն ձեզ, որ հյուրին կարելի։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալություն, Դելտա Կլինիկ, ինձ թվում է այս անվանումը բոլորը կհիշեն, հասցրեն շատ հեշտ Կասկադի հարևանությամբ, արդեն ասացիք, մեզ էլ սպասեք, որտեվ ես ինքս ցանկություն առաջացավ ինձ մոտ գալ, որտեվ ես ամեն տարի այդ հնարավորությունը չեմ օգտվել գնալ, միշտ սպասում ես մի բան լինի նոր։ Ես հիմա կգամ ստուգեմ, որպեսզի անձամբ զգաք, համոզվեք, այո, զգաք և համոզվեք, ինչքանով է մեր ասածը իրականության համապատասխան։ Անչափ շնորհակալ ենք, թե ինչ դժբախտաբար մոտենում է իրավարտին մեր այսօրվա շանթի առավոտը, և ես ուզում եմ բոլորին մաղթել լավ տրամադրություն, դրական լիցքեր, և ինչպես ասում էր Ֆրեյդը, կցանկանամ սա ընթերցել ձեզ համար, ուրեմն Ֆրեյդն ասում էր, եթե երջանիկ չեք, ուրեմն կյանքի նկատմամբ ձեր վերաբերմունքը սխալ է, պետք ժամանակ կորցնել, հենց այս վայրկյանից սկսած կարող ենք փոխել ամեն բան։ Ես շնորհակալ եմ, որ Ֆրեյդի ասածներից հենց ես կարդացիր դու։ Դու սպասում էիր։ Հա, ես մտածում էի, ոչ եթերայիններից կարողա։ Չէ, չէ, ես ցենզուրան պահում եմ, Գարիկ ջան։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, շատ մարդիկ ձեզ տեսան հիմա այստեղ, բայց կհանդիպեն ձեզ շուտով, ես համոզված եմ։ Շնորհակալություն մեր հյուրերին, իսկ մենք ուղղակի հիմա միանանք նորից Իրինային, ով մեզ կտեղեկացնի, թե ինչպես հիմա կարելի է արդեն գործից գնալ տուն, որտեղ չկան խցանումներ։ Չենք կարող միանալ Իրինային այս պահին։ Չենք կարող, խցանումների պատճառով Իրինա չի ասել։ Այսօր հրաժեշտ ենք տալիս և հիշեցնում ենք, որ կհանդիպենք արդեն ուրբաթ օրը, հարգելի հեռուստատեսողներ, սպասեք մեզ, հուսանք, որ այսօր կարողացանք մի փոքր ձեզ ուրախացնել և օրը լցնել դրական լիցքերով։ Ցտեսություն։ Շնորհակալություն, ցտեսություն։